Օրական 4-ից 5 ժամ քրտնաջան ու լարված վարժանքներ շարահրապարակում անկախ եղանակային պայմաններից, յուրաքանչյուր վարժության մանրակրկիտ մշակում ու հղկում եւ որ ամենակարևորն է, զինվորական կարգապահություն։ Այսպես է սկսվում ու 2 տարի շարունակվում պատվոպահական վաշտում ծառայող զինվորների առօրյան հատուկ կարգացուցակով ու հատուկ պատրաստությամբ։ Մենք չենք կենտրոնանում նույն բանի վրա, ամեն օր տարբեր ձևի վարժություններ ենք անում, ստեղ ծառողը իր դերը ուրիշ ձևի է կատարում, իր պարտքը հայրենիքին ուրիշ ձևի է տալիս, պետք է ֆիզիկական մեծ պատրաստակամություն ունենաս, պիտի կարողանաս գիտակցես, թե ինչ ես անում, ոնց ես անում, ում առաջ ես անում։ Գլուխը բարձր զենքնամուր բռնած յուրաքանչյուր շարժում ու դարձում համաչափ ու ներդաշնակ կատարելով։ Առաջին հայացքից պարզ թվացող այս գործողությունները իրականում ոչ միայն դյուրին չեն, այլև բավականին բարդ են, ամենաաննշան թերությունն անգամ անթույլատրելի։ Ստեղ ծառայելը իհարկե ունի իր դժվարությունները, բայց բոլորս էլ գիտակցում ենք մեր վերադրված խնդրի կարևորությունը ու իհարկե այդ ամեն ինչը գիտակցելով բարձր հոգեբանական տրամադրվածությամբ, պատվովը հպարտությամբ կատարում ենք մեր ծառայությունը։ Մենք թմային ենք, իսկ թմային աշխատանքի հաջողությունը կախված է յուրաքանչյուր անհատից։ Եկող տարվա համար ավելի ամրապնդեմ ունեցածս գիտելիքները ծառայության հետ կապված, փորձեմ ավելի պատշաճ, ավելի ճիշտ եւ ավելի գրագետ ձևով ներկայացնել ես իմ աշխատանքը։ Նրանց երկրի ու բանակի այցեքարտն են անվանում եւ ոչ պատահական, չէ՞ որ առանց պատվոպահակախմբի մասնակցության չի նշվում պետության ու զինված ուժերի համար կարևոր եւ ոչ մի միջոցառում։ Նրանք են հավուր պատշաճի դիմավորում ու ճանապարհում օտարերկրյա պետությունների ղեկավարներին։ Օրինակ հիշում եմ իմ առաջին միջոցառումը, որ Լիբանանի նախագահի դիմավորումն էր, այդ առաջին միջոցառումը ստպավորվել է, որովհետեւ հենց այդ ժամանակ էր, որ հենց պատկերացում չունեի, թե էլ ինչ պատասխանատու գործա, որ հուզված, չգիտեմ, այդպես ինչ որ մի հատ զգացողություն կար մոտս։ Հպարտության ծառայել պատվոպահական վաշտում, որովհետև ներկայանում ես այն անձանց, ովքեր որ հիմնականում երևում միայն էկրանից, մարդիկ իրենց կարող են տեսնել էկրանից այն կողմ, իսկ մենք անձամբ տեսնում ենք մոտ 2-ից 3 մետր հեռավորության վրա մեզնից կանգնած։ Մենք կատարում ենք այնպես ծառայություն, որ պետք է լինենք ուրախadir, պետք է պատրաստվենք այդ ամենին։ Պատասխանատվությունը շատ կարևոր դեր ասել խաղում։ Ժորա Գասպարյանը պատվոպահական վաշտի լավագույն զինծառայողներից է։ Ավելի քան 10 տարի ապրելով Հունաստանում, Ժորան հայրենիք է վերադարձել զինված ուժերում ծառայության անցնելու նպատակով։ Ուրախ եմ, որ հակնում եմ ես համազգեստը, կատարում եմ ծառայությունը, ոնց որ կատարում եմ բոլոր հայ տղեկան։ Ամփոփելով ծառայության շուրջ 1 տարին, Ժորան հպարտությամբ է նշում այն ձեռքբերումների մասին, որոնք ունեցել է, եւ այն կարևոր որոշման մասին, որը կայացրել է հենց զինվորական ծառայության ընթացքում։ Ծառայությունից հետո որոշել եմ մնալ Հայաստանում, կյանքս կառուցել ստեղ, իմ հայրենիքում, իմ հայրենի հողի վրա։ Ժորայի եւ պատվոպահական վաշտի մյուս զինվորների համար 3 հերթափոխով ու սահմանված կարգով ծառայողական օրը սկսվում է ոչ միայն Զորամասում, այլև Բաղրամյան 26-ում։ Սեպտեմբերի 21-ից տղաներն այստեղ պատվոպահական ծառայություն են իրականացնում։ Զինծառայողները 1 ժամ շարունակ կանգնում են եւ այդ ընթացքում արգելվում է շարժվել, խոսել կամ որևէ բան փոխանցել։ Անցորդներին պատվոպահակների հետ լուսանկարվել թույլատրվում է, իհարկե որոշակի հեռավորություն պահելով։ Թե մարտիկ, որ գալիս են, նկարվում են, թե քեզ լավ է զգում, որ նման պատասխանատու գործ ես իրականացնում, թե լավ ես զգում, ներքին ուրախություն ունենում, որ օրինակ ինչ-որ մարտիկ են, հետաքրքրվում են քեզնով, գալիս են, նկարվում են կամ ինչ-որ թեկուս հավեշտալի ինչ-որ բաներ են ունենում, դա էլ է հետաքրքրացնում։ Օրինակ տարիքով մարտիկ են գալիս, կանգնում են իսկական է կամ բանի շատ է լինում, որ մոմե արցանը, մտածում են արցանը, դե անշարժ կանգնում ենք կամ հարցնում են շնչում է, չի շնչում։ Բաղրամյան 26-ում պատվոպահական ծառայությունը շարունակվում է, Զորամասում էլ չեն դադարում վարժանքները։ Դեֆիլե կատարողների խումբը մարտական զենքով նոր ու բարդ հնարքներ է յուրացնում։ 2019-ին նույնպես գեղեցիկ ցուցադրություններով ոչ միայն մեր երկրում, այլև միջազգային հարթակում հայոց բանակի անունն ու պատիվը բարձր պահելու համար։ Հովհաննես Պարաշյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։